Սիրելի հետևորդ, հաջորդը դա դպրոցն է։ Ինչպես ես նշեցի, ծնվել եմ դեկտեմբերի 29-ին և Արաբկիր, ներկայիս Արաբկիր թաղամասում այն ժամանակ կոչվում էր 26 կոմիսարների շրջան։ Եվ պետք է հաճախեի այն դպրոցը, որտեղ իմ մեծ քույրիկն էր սովորում, դա 148 դպրոցն էր։ Եվ մենք դիմեցինք դպրոցում, ինձ մերժեցին, որովհետև ասացին դեռ չի լրացել իր 7 տարեկանը։ Եվ այսպես եկավ հաջորդ տարին, որ ես պետք է դպրոց գնայի, ես հրաժարվեցի այդ դպրոցից և ասեցի չեմ գնա այն դպրոցը, որտեղ ինձ մերժել են։ Սովետական միությունում ընտանիքները իրենց կարող էին թույլ տալ գոնե մեկ անգամ գնալ ծով հանգստանալու, իսկ մենք ամեն տարի գնում էինք ծով, և այդ տարին էլ ծովից վերադառնալուց մեր վագոնում այնպես ստացվեց, որ համար 56 դպրոցի պատասխանատու քարտուղարն էր, ճիշտ ասած չեմ հիշում պաշտոնը, անունը Այծեմնիկ էր, և նա հենց վագոնում հարցեր տվեց ինձ, ու տեսնելով իմ գիտելիքները ասեց, ափսոս այս երեխան ուրիշտեղ չտանեք, բերեք մեր դպրոց։ Իսկ ես իմ քրոջս հետ, նա երրորդ դասարան էր արդեն, սովորում է իր դասերը, որտեղ ինձ հետաքրքիր էր, և այսպես ընդունվեցի Երևանի 56 դպրոց առաջի դասարան։